Noyember için Azerbaycan'ın hanra bedükkan Naxaqay İlham Aliyevi, Anhadagan Handibu Meunichel, Xorvatiya hanra bedükkan Varsabet Andrey Blenkovici heyt. Anhede Vadviragutinleri masnak tutyan, Intriki Jamanak Teğu Enechel, Layna Caval Handibu, Azerbaycan Naxaqay İlham Aliyevi ve Xorvatiya Varsabet Andrey Blenkovici miçi. Handibman ıntasqun kınakvel en, energetikaya zubasa şurzutyan ve ayl volotnerim hamagorzak tutyan harser. Ընդգծվել է միջգարարական հանձնա ժողովի նիստը, շուտապույտ անցկացումը եւ երկու երկրների գործարար շրջանագների միջև հարաբերությունների հետագա զարգացման կարևորությունը։ Որպես ականներից դժվաց երկը Խորվաթիայի մտադրությունը, աջակցել Ադրբեջանի այս ոլորտում, նշվել է փորձը փոխանակման եւ ականաձերծման ոլորտում համագործակցության կարևորությունը։ Զրուցին տասկում կարծիքները փոխանակվել երկողմ հետաքննության ներգայացնող տարածաշրջանային խնդիրների շուրջ։ Ընդգծվել են նաև, որ Խորվաթիան որպես Եվրոմիության և ՆԱՏՕ-ի անդամ մշտապես աջակցում է այդ կառույցների հետ Ադրբեջանի համագործակցությունը։ Օրվա գլխավոր լուրերը դիտում եք Բաքու TV International եթերում։ Նոյեմբերի 6-ին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն ընդունել է Կորեայի Հանրապետության Առևտրաարդյունաբերական պալատի և ՍԿ գրուպի նախագահ Չեյ Թայե Վոնի գլխավորած պատվիրակությանը։ Նշելով, որ վերջին անգամ մեր երկրում է եղել 12 տարի առաջ, Չեյ Թայե Վոն ասել է, որ նախագահ Իլհամ Ալիևի գլխավորությամբ Ադրբեջանի զարգացման գործընթացներն ու ձեռքբերումները խորը տպավորություն են թողել իր վրա և շնորհավորանքներ է փոխանցել այդ կապակցությամբ։ Անգծել է Ադրբեջանի և Կորեայի Հանրապետության միջև տարբեր ոլորտներում տնտեսական համագործակցության հնարավորությունները։ Հանդիպման ընթացքում կողմերը քննարկել են Կորեայի Հանրապետության ընկերության փորձը, Խելացի քաղաք և Խելացի գյուղ հասկացությունների ներդրման հարցում, մասնավորապես օկուպացիայից ազատագրված տարածքներում Ադրբեջանում վերականգնվող էներգիայի հարուստ ներուժի իրացման հարցեր, ինչպես նաև համագործակցություն մեր երկրի խոշոր հանքային ռեսուրսների տեղեկատվական հաղորդակցական տեխնոլոգիաների կրթության և մարդկային կապիտալի զարգացման ոլորտում։ Տեղի ունեցել մտքերի փոխանակում մեր երկրների միջև զբոսաշրջային կապերի ընդլայնման հարցերի շուրջ։ Նշենք, որ ՍԿ գրուպը, որը հիմնադրվել է 1953 թվականին, որի գլխամասային գրասենյակը գտնվում է Սեուլում, Կորեայի Հանրապետության երկրորդ խոշոր ընկերությունների խումբն է։ Անցյալ տարի ընկերություն ունեցել է 150.9 միլիարդ դոլար եկամուտ և 246.9 միլիարդ ակտիվներ։ ՍԿ գրուպը, որն ունի 512 ձեռնարկություններ և մասնաճյուղեր ամբողջ աշխարհում, 198 ճյուղեր ընկերություններ ամբողջ աշխարհում, ունի ավելի քան 100 000 աշխատակից տարբեր երկրներում։ Ընկերությունը գործում է էներգետիկայի և քիմիայի, տեղեկատվական և հաղորդակցական տեխնոլոգիաների, կիսահաղորդիչների և առաջադեմ նյութերի, լոգիստիկայի, ծառայությունների, կենսաբժշկության և դեղագործության ոլորտներում։ Ադրբեջան ակնկալում է, որ Հայաստանը կառուցողական դիրքորոշում կընդունի կարգավորման հարցում և կրկին բաց չթողնի այս բացառիկ հնարավորությունը։ Այս մասին նոյեմբերի 6-ին Բուխարեստում իր ռումինացի գործընկեր Լումինիտա Օդոբեսկուի հետ համատեղ մամուլի ասուլիսում ասել է Ադրբեջանի արտգործնախարար Ջեհուն Բայրամովը։ Նա ասել է, որ Ադրբեջանի ինքնիշխանության ամբողջական վերականգնումը նոր հեռանկարներ է ստեղծում Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման համար։ Սակայն Ջեհուն Բայրամովը նաև նշել է, որ հարաբերությունները պետք է կարգավորվեն փոխադարձ հարգանքի հիման վրա, և նման կարգավորումը ոչ միայն համապատասխանում է Ադրբեջանի և Հայաստանի շահերին, այլև հնարավորություն կտա զարգացնել համագործակցությունը տարածաշրջանի և դրանից դուրս այլ երկրների հետ։ Որոշ ժամանակ առաջ Ղարաբաղում զոհված խաղաղապահների ընտանիքները 1 միլիոն ռուբլու չափով օգնություն կստանան Ռուսաստանի Խաղաղության հիմնադրամից։ Այս մասին հայտնում է ՌԻԱ Նովոստին՝ հղում անելով Խաղաղության ռուսական հիմնադրամին։ Սեպտեմբերի 20-ին մեր զինվորականները գնդակոծվեցին և սպանվեցին։ Մեր պարտքն է աջակցել նրանց ընտանիքներին։ Խաղաղության հիմնադրամը, որը գտնվում է իմ անձնական վերահսկողության ներքո, շարունակի օգնել խաղաղապահների ընտանիքներին, ասել է հիմնադրամի նախագահ, Ռուսաստանի լիբերալ դեմոկրատական կուսակցության նախագահ Լեոնիդ Սլուցկին։
Սեպտեմբերի 20-ին Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը հայտնել էր, որ Ղարաբաղի Ջանյաթաղ գյուղի մոտ հրազենից գնդակոծվել է ռուս խաղաղապահներ տեղափոխող ավտոմեքենան և մի խումբ զինծառայողներ սպանվել են։ Դեպքի վայր են անցել Ռուսաստանի և Ադրբեջանի քնչական մարմինների ներկայացուցիչները և կատարել հետաքննություն։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը խորին ցավակցություն է հայտնել Ռուսաստանի առաջնորդ Վլադիմիր Պուտինին զինծառայողների մահվան կապակցությամբ։ Այսօրվա համար վեց։ Ադրբեջան և աշխարհի փաստեն դեղակ լինելու համար շարունակեք դիտել օրվա գլխավոր իրադարձությունները Բաքու TV International-ի եթերում։